Благодаря стараниям, дисциплине и любви учеников школы «Армат» к своим педагогам рождаются необыкновенно интересные номера. Например, постановка «Капля меда» по мотивам сказки Хованеса Туманяна. На сцене группа «Младший Мгэйш», педагог зауд школы «Армат» Арутюнян Илья Зайклевоновна, воспитатель Карине Ярикян. Գյուղացի իրենց գյուղում խանութ սարքեց, բան է ծախում, օրվա մի օր կողքի գյուղից, մահակ նուսին շուն հետևից, ներս է մտնում մի զորք չոբան։ Բայի օր քեզ, այ խանութ բան, մեհար, չունես մի քիչ տաս մեզ։ Ունեմ, չոբան աղբեր, ամանդ ուր է, ամանդ բե, ինչ տեղից, որ ինքդ ուզես, այս սրատին քաշեմ տամ քեզ։ Այսպես հանգիստ, այսպես սիրով, մեղրից ալուշ լավ խոսքերով, մեղն են քաշում, մին էլ հանկարծ, մի կացին մեղր ծորում է ծած։ Տիս են կողմից մի չանչ գալի, այդ կատելիկ վեր է գալի։ Չանչի վրա թաքուն, այս խանութին տիրոջ կատուն, դուրս է ցածկում թատով զարկում։ Բայց հենց կատվից հատ գլու հետ, հովի շուն է իսկուն և հետ, հավ է անում, վեր է կնում, խեշ պիսիկին դենում, տակին ձրաս խխտում ու շպրտում։ Խեղտեց, վայ իմ կատուն, վայ դու սատկես, շան որդի շուն, բարկանում է խանութ պանը, ձերն ընգած մոտիկ բանը, դուր թե գտաս շան ճակատին, շուր է գալիս կատվի կողքին։ Վայ ձեզ մատաղ, ասլան շունս, իմ ապրուստս, տեղս, տունս, տունըդ կանդվի, այ խանութան, անհիրջ, լիրբ, չար, վլան վստան։ Ոնց դե դու իմ շանը զարկես, դե զարկել է հիմա դու տես, գորում է մեր աժդահակը, մեծագլուխ իր մահակը, ետ է տանում ու ծած բերում, հանութ բանին, շմքում, պրոմ։ Մեկը մյուսին, հա յոգնություն սպանեցին, վերի թաղից, ներքի թաղից, ճամփի վրից, գործի տեղից, ճիչով, լալով, հարայտալով։ Էլ հեժն ու մեր, քիր ու ապեր, կին երեխեք, ընկեր, տղեք, զոքանչ, աներ, քավոր, սանհեր,
քերի փեսա, ինչ իմանաս, էլով էսա, գալիս են ու անվերջ գալիս, ով գալիս է դուր թե տալիս։ Տոկոպիտ աշ, տո այրենի, ես տեսակը բան գլենի, դարև տուրը գանես, թե իշենքում մարս սպանես, մինը ասում է, տասը զրգում է, հծանանում մեջ տեկ ձեկում, չան կողքիտ երգարում եք, դե ձեր, մերը, հեգիք, տարեք, ուսիք սպոտը գենում, գենում, մոդի գյունը ասնում։ Հեյ, օգնեցեք, մերացոչեք, սպանեցին մեր գյուղացու, ինչպես շնաճանջի մի բուն քանդես թողնես, այն ճանջի պես, ամբողջ գյուղով օր դու կապում, բու են անում դուրս են թափում։ Ամեն մինը, հարաց մի բան, որը ձերին մի հարացան, որը եղան, սկատ, կամ սուր, որը տի, բա, որը շամպուր, որը կացնով, որը պետով, որը ձիով, որը ոտով, որը գլխարկ, որը բոբիկ, դեպի դուշման, գյուղը մտիկ։ Դո էսպես եմ աներավ գյուղ, ոչ խիղ չնեմ, ոչ աղ երկյուղ, մարդ գալիս երև տրի, խավակում խաշում սրի, դու ձեր գեղին, միջի մարդին, ձեր նամուսի, ձեր ադատի, գնան, ձարտեն, ջրտեն, կրակենք, հայ, հույ, առաջ, ձեզ տեսնեմ։ Ու դուրս եկան իրարու դեմ, հազարկեցին ու զարկեցին, կոտորեցին, կերակեցին, ինչքան ավել կոտորեցին, ենքան ավել կատաղեցին, ժարտեցին իրար, ջնջեցին իրար, կորան գնացին գետնին հավասար։ Դու մի ասի մեկ է մեկից, ես կան մոտիկ սախմանըքից, ես գյուհերը հարկ են դալի, ամեն մինը մի արկայի։ Մի տերության տակավորը, երբ լսում է ես բոլորը, արձակում է խրվարտակ, ժվորորդին իր խպատակ։ Հայտնի լինի մեր տերության, զին որ, բան որ ազնվական, ամեն շարկին ու աշխարկին, որնորեն ու դավաճան, մեր դրացի ազգը դաժան, և մենք կնացի ինք սիրով, մեր սահմանը մտավ զորով, ու կոտորեց սուրը ձերին, մեր սրալի զավակներին։ Արցրահար, ուղրը կեզ, մեր որդիկը կանչում են մեզ, և մենք ընդեմ մեր իսկամքին, պատվերտ վինք մեր բանակին, տնդանոտով մերավերող, ոստծով մեծակարող, հանուն արդար ու սուր վխի, մտնիղողը մեր ոսոխի։ Մյուսը նույպես իրեն հերտին, գրետ զորքին, ժոխովորքին։ Մարդկանց առաջ և ասո, բողոքում ենք մեր դրասու, վարմունքի դեմ և չար և նենք, որ ոտկելով ամեն օրենք, բորբոքում է կրիվ ու վեջ, հին,
Հարևան, ազգարի մեջ, քանսում սիրո դաշը կապած։ Արտակամա մենք սիպված, հանուն պատվի արդարության, հանուն տապված անմեղ արյան, հանուն ազատ մեր աշխարհքի, հանուն ասո և իր պարքի, մաձրացնում ենք մեր ձայն ահա, ու մեր սուրը նրանց վրա։ Սկսվեց կրիվ աղեղ, շրինդ, որոտ, էստեղ, ենտեղ, կրակ ընկան շեն ու քաղակ, արուն, ավեր, ճիչ, աղաղակ, ամեն կողմից սարսաղ ու բոտ, ամեն կողմից մերելի հոտ, ամար, ձմեր, ողջ տարիներ, մշակ ամբան, դաշտերն անցան։ Ու կրիվը չդա թարած, սովը եկավ համատարած, սովը եկավ, սովի հետ սավ, ծաղկած երկիր նամայացավ, իսկ մնացած մարդիկ իրար, հարցնում էին սարսափահար, թե որ տեղից արդյոք ծակեց, էս ընդհանուր աղետը մեծ։ Ach, ինչ լավ է ծարի վրա, անցնում օրերն անուշանում, մենք պատերազմ չենք ուզում, աներջային։